Dante Alighieri, Աստվածային կատակերգություն, Դրախտ, երկ 10-րդ. Առաջին և անճարելի ուժն երկնից ներհայելով իր որդու մեջ այն սիրով, որ բխում է հավետ մեկից ու մյուսից, հաստեց աշխարհն այնպես կարգովան նման, որ ինչ որ մեր աչքն ու միտքն է ընդգրկում, չի կարելի դիտել առանց հիացման։ Ով ընթերցող, ինձ հետ աչքերդ արդ ուղիր դեպի վերև, դեպի այն կետն երկնքի, ուր հատվում են շարժումները հակադիր, և զմայլվիր այն վարպետի արվեստով, որ իմ ինքը սիրահարված է այնպես, որ նայում է նրան հավետ ակնաթով։ Տես, թե ինչպես հատման կետից ծիրը շեղ անջատվում է մոլորակաց հետ կրած, գոհացնելու երկրի պահանջը զորեղ։ Եթե նրա ուղին խոտոր չլիներ, զուր կկորչեր ազդեցությունը երկնի, և ամեն կյանք երկրի վրա կմեռներ։ Իսկ եթե նա ուղությունից խոտորվեր առավել կամ նվազ չափով, քան հարկ է, կարգն աշխարհի անչափ թերի կլիներ։ Արդ ընթերցող, պահիր քո միտքը պայծառ, և յուրովի խորհրդածիր այն մասին, որի դու լոկ նախաճաշակն ստացար։ Իմ տվածով ինքդ սնիր քեզ հիմակ, զի այն նյութը, որի մասին եմ գրում, պահանջում է մտքիս լարումը համակ։ Մայր բնության ամենամեծ լուսատուն, որի լույսով մեր ժամանակն է չափվում և զորությամբ կնքվում աշխարհը հաստուն, միանալով այն կետին, որ հիշվեց նոր, պտտվում էր պարուրաձև ուղիով, ուր նա մեզ վաղ է երևում օրեցօր։ Հասել էի լուսագունդն այդ վիթխարի, բայց թռիչքս ես չզգացի, ինչպես մարդ չի զգում գալն իր առաջին խոհերի։ Բեատրիչեն այնքան արագ էր թռչում մի երկնքից դեպի երկինքն հետևյալ, որ սլացքն իր վայրկենական էր թվում, որքան պետք է պայծառափայլ լինեին, ոչ թե իրենց հատուկ գույնով, այլ լույսով, հոգիներն այն, որ արևի մեջ էին։ Հանճար, արվեստ, հնարք զուր է գործ դնել պատկերելու համար շողյունը նրանց, կարելի է լոկ հավատալ և տեսնել։ Եթե մեր միտքն անկարող է ըմբռնել արևից վառ ու պայծառ լույս, զարմանք չէ, զի այդպիսի վառ լույս ոչ ոք չի տեսել։ Այդպես վառ էր հոգվոց ջոկատը չորորդ, որին բարձրյալ հայրը հագուրդ է տալիս, հաղորդելով իր խորհուրդները կնճռոտ։ Բեատրիչեն ասաց. «Եղիր լիովին շնորհակալ այն արևին հոգեկան, որ քեզ հասցրեց այս նյութական արևին։ Երբևիցե մարդկային սիրտը այնքան հոժար չեղավ նվիրվելու Աստուծոն հաճույքով ու երախտիքով ամենայն, որքան եղա ես խոսքերն այդ լսելիս, և իմ սերը այնքան սուզվեց նրա մեջ, որ մոռացվեց մի պահ ինձնից տիրուհիս։ Սա դրանից դժգոհ չեղավ, այլ ուրախ, և փայլը իր գեղացից աղաչքերի խորասուզված միտքս ցրեց անհապաղ։ Տեսա բազում լույս հոգիներ ես այնտեղ, որ պատեցին մեր շուրջ իբրև մի պսակ և երգեցին ձայնով քաղցր ու դաշնագեղ։ Այսպես մենք մերթ պսակազարդ ենք տեսնում Դիանային, երբ շողյունները նրբին նրա շուրջը լուսե գոտի են հյուսում։ Իմ գտնված պալատի մեջ երկնային այնքան բաներ կային անգին ու չքնախ, որ հնար չէ պատմել լեզվով մարդկային։ Այսպիսին էր երկը հոգվոց այն թեթև, դրա մասին ճիշտ գաղափար չի կազմի նա, ով վերև սավառնելու չունի թև, ապա նրանք այդպես երկուն ու շողուն
երեք անգամ պտտվեցին շուրջը մեր, ինչպես աստղերն առանցքի շուրջը կայուն։ Ինձ թվաց, թե պարուհիներ են նրանք, որոնք լրին սպասում են լսելու պարերգության նոր խազերը դաշներանք։ Մեկն սկսեց ինձ բարբարել այս կերպով. Շնորի լույսը, որ սեր է արծարծում, և որ հետո տակավ աճում է սիրով, քո մեջ այնքան շառայլորեն է շողում, որ քեզ վեր է տանում երկնի սանդուղքով, ուր գիտիչնողն ինորո է բարձրանում։ Ով ուզածդ քեզ կմերժի բերանով, պետք է հզոր մի արգելակ ունենա, ինչպես ջուրը, երբ չի հոսում դեպի ծով։ Դու ուզում ես գիտնալ, թե ինչ կենթանի ծաղիկներից է կազմված սպսակն այս, որ շուրջ պատեց քո տիրուհուն գեղանի։ Ես գառներից եմ այն հոտի սրբազան, որ տանում է Դոմինիկային ճամփով, ուրքից ովքեր չհեռանան, կուրճանան։ Սա, որ աջ կողմս ու ինձ մոտ է հանապաս, իմ ուսուցիչ, եղբայր Ալբերտն է Քյոլնցի, իսկ ես ինքս Ակվինացին եմ Թովմաս։ Եթե կուզես ծանոթանալ մյուսներին, դու հայացքով սուր պսակին հետևիր, և մտքով էլ հետևիր իմ խոսքերին։ Այն մյուս լույսը Գրացիանոն է հայտնի, որ միացյալ կանոնագիրը կազմեց և դրախտում գտավ իր տեղն արշանի։ Այն, որ մոտը և մեր խմբի զարդն է մեծ, Պիետրոն է, որ ինչպես կինն այն աղքատ, իր գանձը սուրբ եկեղեցուն ընծայեց։ Հինգերորդ լույսն ամենավառը մեզնից, ներշնչված է այնպես սիրով թրթրուն, որ աշխարը լուր է ուզում նրանից։ Նրա մեջ կա մի միտք այնքան խորատես, որ սուրբ գիրքը, եթե ճիշտ է վկայում, դեռ չի ծնվել մի իմաստուն նրա պես։ Նրա մոտ է լույսը հոգու այն երեց, որ բոլորից լավ ճանաչեց աշխարում հրեշտակների բնությունն ու դերը մեծ։ Մյուս ծիծաղկոտ լույսիկի մեջ է անեղծ ջատագովը քրիստոնեական դարերի, որի գրչից Օգոստինոսն օգտվեց։ Իսկ եթե դու մտքիդ հայացքը ուղես լույսը ի լույս, հետևելով գովերքիս, 8-րդ լույսն էլ իմանալ պիտուզես։ Այդ լույսի մեջ ցնծում է այն սուրբ հոգին, որ պարզում է ունայնությունն աշխարհի նրանց, ովքեր ուշ են դնում իր խոսքին։ Նրա մարմինն հիմա հանգչում է հավետ Չելդորոյում, իսկ նա երկրից ցավատանջ եղավ խաղաղ օթարանն այս փրկավետ։ Տես, քիչ այն կողմ շողշողալ այն հոգվոց, որ Իզիդոր, Բետա, Ռիկարդ են կոչվում, վերջինն եղավ խորուրդներով մտակոց։ Իսկ սա, որին տեսնում ես իմ ձախ կողքին, լույսն է հոգու, որ սպասում էր մահվան խորասուզված խոհրի մեջ ծանրագին։ Նա մշտաշող հավերժ լույսն է Սիգերի, որ դավանեց գաղափարներ խանդածին և ավանդեց նեղ փողոցում հաշտերի։ Զանգերն ինչպես կանչում են մեզ վախպահին, երբ զարթնում ու ելնում է հարսն Աստծո, այ գորելու իր սիրասուն փեսային, և փողնի փող մեկ քաշվում են, մեկ հրվում, հնչեցնելով այնքան քաղցր ողանջներ, որ մարդ սիրով ու ուզմունքով է լցվում։ Այսպես շարժվեց այն պսակը փարահեղ, որ ներգելով ձայնով այնպես դաշնավետ, որ լսվում է բացառապես լոգ այնտեղ, ուր վայելքը տևում է հար ու հավետ։ Երկ 11-րդ Ո սին հոգսեր մահկանացում աշտերի, որքան թյուր են այն փաստարկները բոլոր, որ կոտրում են
թռիչքը ձեր թևերի։ Մին ձգտում է իրավագետ դառնալու, մյուսը բժիշկ կամ քահանա, իսկ մեկն էլ բռնությամբ կամ խաբեությամբ իշխելու։ Սա ձգտում է դիրքի, իսկ նա գողության։ Մեկն անձնատուր է մարմնական հաճույքի, մի ուրիշը դատարկապորտ ծուլության։ Այս բոլորից ես ինձ ազատ զգալով, տիրուհուս հետ երկինք էի համբարձել և ընդունվել այնքան փառքով ու պատվով։ Երբ ամեն մեկն հոգիներից բարեհեզ պատտվելով իր նախկին տեղը եկավ, կանգ առավ ու անշարժացավ մովի պես։ Եվ այն հոգին, որ ինձ հետ էր բարբարել, լույսի խորքից նորից շպտաց ու շողաց, և սկսեց այսպես հոդել ու հարել. Քանի որ ես հավերժ լույսով եմ շողում, ապա նրան ներհայելով տեսնում եմ, թե ինչպիսի մտքեր են քեզ օրորում։ Հավանաբար դու ուզում ես, որ ես քեզ ավելի լայն ու պարզորոշ բացատրեմ, որպեսի դու ավելի լավ ըմբռնես քիչ առաջվա իմ ասածը, կուրճանան, ապա մյուսը դեռ չի ծնվել նրա պես։ Այստեղ հարկ է պարզել հարցերն այս բաժան։ Արարիչը, որ տիեզերքն է վարում այն խորհրդով, որի խորքը թափանցել իզորու չէ ոչ մի էակ աշխարում, որպեսի սուրբ եկեղեցին ընդանար իր հիմնադրի նշանակած ուղիով և հետևեր նրա խոսքին կենարար, նրա համար կարգեց երկու իշխաններ, որոնց վրա պարտք ու խնդիր էր դրված նրան վարել կանոններով խստամբեր։ Մեկը սիրով այրվեց ինչպես սերով բե, իսկ մյուսը իր իմաստությամբ ու խելքով երկրի վրա փայլեց ինչպես քերով բե։ Ես միմիայն կանեմ գովեստը մեկի, բայց մեկի գովքն երկուսին են վերագրիր, քանզի նույնն էր նպատակը երկուքի։ Տուպինի և Կյաշի միջև հարակից, որտեղ ճգնեց երանելի ու Բալդոն, թեքվում է մի ծաղկում ծմակ սարակից, որից ցուրտ ու տաք է զգում Պերուջան, իսկ այդ սարի ետև ծանր լծի տակ հեծեցում են Գուալդոն ու Նոչերան։ Անդ, ուր լեռանկողը նվազ է թեքվում, երկրի համար ծակեց արև մի պայծառ, ճիշտ ինչպես սա, որ Գանգեսից է ծակում։ Ուստի, ով որտեղի մասին այդ խոսի, ճիշտ անունով պետք է կոչի արևելք, քանզի քիչ է այն անվանել Աշեզի։ Նա իր ծակից այնքան էլ չէր շատ հեռու, երբ սկսեց զգացնել աշխարհին իր սրբության որոշ փաստեր նակնառու։ Դեռ պարմանի, վեճի մտավ հոր հետ նա, մի այնպիսի կնոջ համար, ում առջև, ինչպես մահվան, ոչ ոք դուրը չի բանա։ Եվ առջևն հոր ու ատյանի հոգևոր հանդիսապես ամուսնացավ նրա հետ, և ավելի սիրեց նրան օրեցոր։ Նա առաջին իր ամուսնուց զրկված, մինչ սրագալն հազար տարուց ավելի մնացել էր արհամարված ու լքված։ Չոքնեց և հուշն Ամիկլատի, որ հորի մի հյուղակում կենակցում էր նրա հետ և չայլայլվեց ձայնից երկրի հզորի։ Չոքնեց և այն, որ նա տոկած շարունակ, մինչև այն օրն, երբ Քրիստոսի հետ խաչվեց, մինչ Մարիամը մնաց ներքև խաչի տակ։ Բայց որպեսի շատ չլինեմ մթասքող, իմացիր, որ ամուսիններն այդ երկու Ֆրանկիսկն ու աղքատությունն են սիրող։ Համերաշխ ու երջանիկ կյանքը նրանց փոխադարձ սերն ու նայվածքները քաղցրիկ
սուրբ խոհերի էին մղում շատ անձանց։ Առաջինը խանդավառվեց Բերնարդն հեզ և բոբկացած վազեց նրա ետևից այնպես արագ, որ ուշացել էր կարծես։ Ով անհայտ գանձ և ով բարիկ բազմարդյուն։ Եգիդիոն ու Սիլվեստրոն էլ բոբկացած հետևեցին աղքատության ամուսնուն։ Ապա այդ հայրն ու ուսուցիչն համարձակ գնաց Հռոմ հանդերձ ամբողջ ընտանյոք, որ կապել էր մեջքին գոտի հասարակ։ Ամենևին նա չամաչեց այն բանից, որ ինք խղճուկ անգոսնելի տեսք ուներ և սերում էր Բերնարդոնե Պիետրից, այլ Սեգորեն պարզեց հղանցքն իր մտի իննով կենտին և նրանից ստացավ նախա կնիքն իր ծրագրած նոր ուխտի։ Երբ աղքատ դասն աճեց նրա ետևից, որի կյանքը սքանչելի ու պայծառ պիտի հավետ փարաբանվի սրբերից, այդ հոգևոր հովիվի կամքը ազնիվ երկրորդ անգամ օնորիոսը գոհացրեց հավերժական ու սուրբ հոգու շնորհիվ։ Իսկ երբ որ նա տանջակրության ծարավի Քրիստոսի նոր ուսմունքը քարոզեց ներկայությամբ վսեմաշուկ սուլթանի, բայց տեսավ, որ դարձի պատրաստ չէ ոչ ոք, վերադարձավ առ Իտալիա, ուր ցանկն իր պտուղներ էր տալիս առատ ու ատոք, և Տիբերն ու Առնոն զատող լերկ սարում Քրիստոսից վերջին կնիքն ստացավ, որ նա կրեց երկու տարի աշխարում։ Եվ շնորներ բաշխող Տերը հոգատար ուզեց նրան վարձահատուցել երկնքում, որին արժան էր նա կյանքով իր արդար։ Նա իր ուխտի եղբայրներին սիրակեզ հանձնարարեց իր կնոջը թանկագին և պատվիրեց սիրել նրան մշտապես։ Աղքատության ծոցից միայն իր հոգին ուզեց գնալ հանգրվան իր վերջնական և այլ դագաղ չկամեցավ իր մարմնին։ Արդ դու դատիր, թե ինչպիսին եղավ նա, ով սրա հետ վազեց նավը Պետրոսի ծովի միջով փոթորկահույս ու դժնյա։ Նա հենց եղավ հիմնադիրը մեր ուխտի, իսկ ով նրա ուղությանն է հետևում, ձեռք է բերում արժանիքներ հավաստի։ Բայց նրա հոտն այնքան դարձել է ագահ և հետամուտ նոր ճարակի, որ անշուշտ նա կցրվի արոտներում շրջակա։ Որքան հոտի գարնուկները ուխտակից հեռանում են իրենց հովվից պահապան, այնքան նրանք նվազում են սննդից։ Կան գառներ էլ, որոնք հովվից չեն զատվում, վախենալով փորձանքներից, բայց նրանք այնքան քիչ են, որ մատներով են հաշվում։ Արդ եթե ես հստակ կերպով խոսեցի, և եթե դու ինձ ուշադիր լսեցիր ու հիշեցիր այն, ինչ որ քեզ ասացի, դու կլինես հիմա մասամբ գոհացած, կիմանաս, թե ինչու պտում է ծառն այն, և ինչ իմաստ ունի խոսքը իմ ասած, ուրկից ովքեր չհեռանան, կուրճանան։ Երկ 12-րդ Հազիվ թե այն օրհնյալ հուրը իր վերջին խոսքը ասաց, հոգվոց պսակը հիշյալ սկսեց երգել ու պտտվել վերստին։ Եվ նա դեռ չէր արել լրիվ մի շրջան, երբ մի ուրիշ պսակ նրան շուրջ պատեց, զուգակցելով իր պարն ու երգը նրան։ Երգ, որ այնպես գերազանցում է անկարծ սիրենների, մուսանների երգերից, ինչպես ուղիղ շողը շողից անդրադարձ, ինչպես երբեմն ամպերի մեջ ապրշում ձևանում են զույգ աղեղներ մակադիր, երբ Յունոնը իր նաժիշտին է կանչում։ Եվ ներսից է ծակում աղեղը դրսի, ինչպես ձայնից ծակում է ձայնը նրա,
ով հալումաշ եղավ սիրուց Նարգիսի։ Եվ դրանք էլ ազդարարում են մարդկանց, որ աշխարում էլ չի լինի ջրհեղեղ, ըստ Աստուծո դաշնի Նոյի հետ կնքած։ Այսպես երկու պսակներն այն լուսացին, միասնաբար դառնում էին շուրջը մեր, այսպես դրսինն հարմարվում էր ներսինին։ Իսկ երբ նրանց երկն ու պարը զվարթուն և փոխադար ցոլացումը լույսերի, պայծառությամբ ու խնձիղով առլցուն դադարեցին միակամ ու նույն պահին, ինչպես աչքերն իրենց ներքին մղումով փակվում են ու բացվում են միշտ միասին, մեկի խորքից նոր լույսերի արփային մի ձայն ելավ և առինքնեց ինձ, ինչպես բևեռաստղը մագնիսական ասեղին, և բարբարեց. Իմ մեջ այրվող սերը մեծ ինձ դրդում է խոսել պետի մասին մյուս, որի արդիվ իմ պետն այստեղ դրվատվեց։ Արդար է միշտ մեկտեղ հիշել երկուսին, քանզի նրանք մարտնչել են միատեղ, նրանց փառքն էլ պետք է շողա միասին։ Քրիստոսի զորքն, որ թանկ գնով էր զինվել, վարանումով հետևում էր դրոշին և թվով էլ բավականին նվազել, երբ արքան, որ թագավորում է երկնում, այն վտանգված զինվորներին աջակցեց սոսկական իր ողորմությամբ անհատնում, և իր հարսին, ինչպես ասվեց, ուղարկեց երկու պաշտպան, որոնց գործքով ու խոսքով ժողովուրդը մոլոր ինքզինք հավաքեց։ Անդ ուրկից է ծագում զեփյուր նաղվական կենթանություն տալու բոլոր բույսերին, որոնցով է բջնազարդվում Եվրոպան, ծովափի մոտ, ուր ալիքներն են բախվում, և ուր, ասես հոգնած, երկար իր վասքից արեգակը մարդկանցից է թաքնվում, զետեղված է Կալարոգան եզակի, հովանուտակ մեծ վահանի, որի մեջ կամի առյուծ տակն ու վրան դղյակի։ Այնտեղ ծնվեց քրիստոնեական հավատի Սուրբ Մարտիկը, բարի հանդեպ յուրայնոց, իսկ թշնամյաց հանդեպ խիստ ու տմարտի։ Հազիվ ծնված նրա հոգին համակվեց մի այնպիսի ներզորությամբ, որ մայրն իր հաղության մեջ նրա մասին գուշակեց։ Երբ հաստատվեց ավազանում սրբազան հավատի ու նրա միջև միություն, որով նրանք իրար օգնել խոստացան, կնքամայրը իր երազի մեջ տեսավ զարմանահրաշ այն պտուղը, որ պիտի հասցներ նա ժառանգների հետ սակավ, և որպեսի նրա անունն հարակոչ իր էության արտահայտի չլիներ, հատկացրին նրան անունը Տիրոջ, և նա կոչվեց Դոմինիկուս։ Ես նրան համարում եմ այգեպանը Քրիստոսի, որն իր այգում նրան ընտրեց օգնական։ Նա նվիրակն ու ծառան էր Քրիստոսի, և առաջին միտքը, որ նա ունեցավ, առաջնագույն պատվերն եղավ Քրիստոսի։ Դայակն հաճախ նկատում էր, թե ինչպես արթուն ու լուր նա հսկում էր մեր գետնին, կարծես ասեր, սրա համար եկա ես։ Նրա հայրը երջանիկ էր իսկապես, և իսկապես նրա մայրը, հով Հաննա, թե անունն այս մեկնաբանվի ճշտապես, ոչ աշխարհի սիրույն, որի համար արդ հետևում են Օստիացուն ու Թադդեին, այլ լոկ ի սեր Մանանահի անաղարտ, նա դարձավ մեծ ուսուցիչ կարդ շրջանում, և սկսեց վերահսկել այս այգին, որ վատ Տիրոջ ձեռքում շուտ է չորանում։ Եվ Սուրբ Գահից, որ նախապես հարգանքով վարվում էր հետ նախկատների, քան հիմա, և դա
այժմյան գահակալի հանցանքով։ Նա պահանջեց ոչ հասույթներ հավելյալ, ոչ շնորը թափուր թողված պաշտոնի, ոչ տասանորդն աղքատներին հատկացյալ, այլ իրավունք պայքարելու հանապազ մոլորության ծնդեմ հոգուտ այն սերմի, որ ծիլն են 24 տունկերն այս։ Ապա զինված իր գիտությամբ ու կամքով, ինչպես բարձրից արտավիժող մի հեղեղ, հորդան տվեց հորդահոսան հորձանքով, և նրա թափն էլ ավելի մեծ եղավ հեղձվածության թավուտքի մեջ, այնտեղ, ուր նա առավել դիմադրության հանդիպեց, և նրանից ելան տարբեր առուներ, որ ընդհանուր այգեստանն են որոգում, ուր աճում են դրա համար ճող թփեր։ Թե այդպես էր մեկանիվ այն կարգի, որով ինձինք եկեղեցին պաշտպանեց և հաղթական ելավ կռվի մեջ ներքին, քեզ պարս պետք է լինի արժեքն երկրորդի, որի իմ թով մասն իմ գալուց ոչ շատ առաջ արժանացրեց այնքան բարձր գովեստի։ Սակայն հիմա նրա շավիղը, ափսոս, անտեսված է, ուստի այնտեղ, ուր առաջ գինը մրուր էր, այժմ պատած է բորբոս։ Այն հոտը, որ նրա շավղով էր գնում, արդ այնքան է շեղվել ճամփից, որ նրա կրունկ դրած տեղ իր ոտքի մատն է դնում։ Եվ այն բանի շուտով արդյունքը հորի ի հայտ կգա, երբ որոմը դրտնջա, թե իր համար փակ է մուտքը ամբարի։ Անշուշտ, ով որ ուզի մեր գիրքը թերթել, կգտնի թերթ, որտեղ գրված կլինի, ես այնպես եմ, ինչպես վայել է լինել։ Սակայն դա ոչ ակուաս պարտում կգտնես, ոչ կազալում, որտեղ կանոնը ոմանք խիստ են գտնում, ոմանք էլ թույլ պարզապես։ Բուն ավենտուր բանյորցին եմ ես բնիկ, բարձրաստիճան պաշտոններիս մեջ վարած, ես միշտ ետ եմ դասել հոգսերն աշխարհիք։ Իլյումինատն ու Ավգուստինն այստեղ են, առաջիններ նախկատներից բոպկացած, որ ապրեցին միայն կյանքով հոգեղեն։ Սուրբ Վիկտորի Հյուգոն էլ նրանցքով, Պիեր Մանջադորն և Պիեր Իսպանցին, որ հրճակվեց իր 12 գրյանքով, և Նաթանը, ոսկեբերան հորջորջված պատրիարքը, Անսելմն ու այն Դոնատոն, որ առաջին արվեստին էր նվիրված։ Աստ Ռաբանն է, այստեղ շողում է իմ քով Հովակիմը, Աբահայրը Կալաբրիո, որ օշտված է Մարկարի ջինջհոքով, Սիրատոչորդով մաս եղբոր գովեստի խոսքերն էին, որ ինձ այսպես մղեցին պանծացնելու այն պաշտպանին հավատի, դրանից էլ այս ընկերներս հրճվեցին։